իհարկե, առաջնահերթություն դիտարկելով զինծառայողների, փրկարարների եւ նրանց հավասարեցրած անձանց եւ ընտանիքի անդամների որակյալ, պատշաճ եւ ճիշտ ժամանակ բժշկական օգնության տրամադրման հարցերը 2019 թվականի մարդու իրավունքների պաշտպանի նաև տարեկան զեկույցը հիմք ընդունելով եւ հիմք ընդունելով այն սկզբունքը, որ առողջապահության ոլորտում կատարվող բարեփոխումները միանշանակ իրենց որպես կարևորագույն մաս դիտարկել են զինծառայողների բժշկական օգնության լավարկումները, իրականացրել է մի շարք փոփոխություններ 2019 թվականին, ինչով իսկ ըստ էության իրացրել է Տիկին Թագուհի Թովմասյանի բարձրացրած հարցերը եւ ըստ էության սահմանել է այլ կարգավորման ռեժիմ բժշկական օգնությունից օգնություն ստանալու այլ ավելի բարենպաստ պայմաններ, քան այլ օրինակ շահառուների խմբի համար է նախատեսված։ Ինչին է խոսքս վերաբերվում։ Ուրեմն օրենքի 64-րդ հոդվածի առաջին մասի պահանջների համաձայն զինծառայողները, ինչպես նաև նրանց ընտանիքի անդամները Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցների հաշվին ապահովում են որակյալ բժշկական օգնությամբ համապատասխան գերատեսչական ռազմաբժշկական հաստատություններում, իսկ քաղաքացիական բուժհաստատություններում զինծառայողների եւ նրանց ընտանիքի անդամների բժշկական օգնության եւ սպասարկման հիմքը սահմանվում է նույն հոդվածի երկրորդ մասում բժշկական օգնության եւ սպասարկման պայմանները, չափորոշիչները, սոցիալական փաթեթի առողջապահական ուղղությունը սահմանվում են կառավարության 318N որոշման եւ 806N որոշումներով։ Դրանց շրջանակներում Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի առողջապահություն բաժնի զինծառայողներին, ինչպես նաև փրկարար ծառայողներին եւ նրանց ընտանիքի անդամներին բժշկական օգնության ծառայություններ ծրագրով բժշկական օգնության եւ սպասարկման ծառայությունների մատուցումն իրականացվում է հրապարակային օֆերտայի պայմանագրով, սահմանված կարգով, պայմանագրային գումարով, բյուջեի չսահմանափակման սկզբունքով, ֆինանսական փոխհատուցում իրականացնելով փաստացի մատուցված ծառայությունների ծավալին համապատասխան, որի պարագայում համապատասխան շահառուներին բժշկական օգնությունը եւ սպասարկումը փաստացի իրականացվում է դիմելու կամ ուղեգրման հիմքով առանց հերթագրման։ Կարծում եմ ըստ էության ամբողջ այս կարգավորումը արդեն իսկ իրացնում է նրանց առաջնահերթ բժշկական օգնություն ստանալու իրավունքը եւ շատ կարեւոր մի հանգամանք չսահմանափակված բյուջեի եւ չհերթագրման սկզբունքով։ Սա ինչ է նշանակում, որ սովորական պայմաններով բժշկական կազմակերպությունները տարվա սկզբին ունենում են պետական պատվերի շրջանակային պայմանագրեր սահմանված գումարների չափերով եւ իրականացնում են մեր շահառուների բժշկական օգնությունն ու սպասարկումը կաշկանդված լինելով տվյալ բյուջետային միջոցների շրջանակներով եւ իրականացնելով հերթագրումներ քաղաքացիների սպառում են տվյալ ֆինանսական միջոցները ըստ ժամանակահատվածի։ Այս ծրագրի շրջանակներում պետական պատվերը իրականացվում է լրիվ այլ սկզբունքով։ Այսինքն բժշկական կենտրոնը կնքելով օֆերտայի պայմանագիր պետության հետ իրականացնում է զինծառայողների եւ նրանց ընտանիքի անդամների բժշկական օգնությունը չսահմանափակվելով եւ բյուջեի եւ իհարկե հերթագրման սկզբունքի շրջանակներով։ Ինչ է սա նշանակում, որ նույն հետազոտությունը անցնելու համար զինծառայողը ազատ է ընտրելու ցանկացած բժշկական կենտրոն եւ չկաշկանդված լինելու տվյալ մեկ բժշկական կենտրոնում եւ հերթ կանգնելու տվյալ բժշկական կենտրոնում անցնելու MRT հետազոտությունը։ MRT հետազոտությունը իրականացնում են մի շարք կազմակերպություններ եւ այս իրավունքից նա անխոչնդոտ կարող է օգտվել եւ տվյալ պահին ազատ ցանկացած MRT ծառայությունից օգտվել ճիշտ ժամկետում։ Ինչ վերաբերվում է, տեսեք, միանշանակ մենք պետք է իհարկե եւ այս հանգամանքները հաշվի առնելով ենք այս փոփոխությունները իրականացնել, բայց մենք ի վերջո պիտի հաշվի առնենք ընդհանուր առմամբ առողջապահական ծառայությունների կազմակերպման սկզբունքները եւ չենք կարող հաշվի չառնել, որ հետազոտությունները, բժշկական միջամտությունները նշանակվում, իրագործվում են ըստ բժշկական ցուցումների։ Այսինքն, եթե տվյալ հետազոտությունը իսկապես
զինծառայողին անհրաժեշտ է իրականացնել հրատապ կերպով հիվանդանոցային ստացիոնար բժշկական օգնության շրջանակներում, սա իրականացվում է առանց հերթագրման ստացիոնար պայմաններով, նա այդ պահին էլ կստանա իր MRT հետազոտությունը, բայց մենք չենք կարող այն հետազոտությունը, որը կարիքը չկա այս պահին անցնելու, իրականացնել արտահերթ եւ օրինակ քաղցկեղով հիվանդի MRT հետազոտությունը, որից կախված է նրա դեղորայքային բուժումը եւ այս պարագայում հետաձգման առումով ունենք առողջական լուրջ վնասներ հասցնելու խնդիր, իրականացնել ուրեմն որոշ ժամանակ անց։ Այսինքն մենք միանշանակ տալով առաջնահերթություն, տալով այլ իրավական ռեժիմ, ավելի բարենպաստ, բայց այնուամենայնիվ ելնում ենք այն կանխավարկածից, որ մեր քաղաքացիների առողջական խնդիրները պետք է ուրեմն ինչ-որ կերպով նաև հավասար սկզբունքով բավարարվեն եւ այլ քաղաքացիներն էլ եթե ունեն ցուցում այդ հետազոտությունները անցնելու, պիտի ճիշտ ժամանակ անցնեն այդ հետազոտությունները։ Բացի դրանից օրենքում ուրեմն նշված նաև փորձաքննությունների մասին կուզեի անդրադարձ կատարել, ուրեմն կառավարության 2018 թվականի ապրիլի 12-ի 405 որոշման պահանջների համաձայն զինծառայողների ռազմաբժշկական փորձաքննություն իրականացնում են գերատեսչական հոսպիտալային եւ կենտրոնական ռազմաբժշկական հանձնաժողովները, իսկ քաղաքացիական բժշկական հաստատությունները նման փորձաքննություններ չեն իրականացնում, այսինքն իրավասու չեն, այսինքն այստեղ հարցը ընդհանրապես դուրս է գալիս քննարկման առարկայից։ Միաժամանակ օրենքի նախագծով առաջարկվող լրացման բովանդակությունը, այսպես օրենքի նախագծի հիմնավորմամբ չի համապատասխանում նաև օրենքի ընդունման նպատակին, քանի որ փաստացի սահմանում է այլ հարաբերություններ, քան 64-րդ հոդվածի առաջին եւ երկրորդ մասերի կարգավորումներն են, որի արդյունքում օրենքի նախագծի ընդունման պարագայում կստեղծվի իրավիճակ, օրինակ, երբ զինծառայողները առանց առաջնային կարգով ռազմաբժշկական հաստատություններում հետազոտում եւ բուժում անցնելու կդիմեն քաղաքացիական բուժ հաստատություններ, դրանով իսկ խաթարելով ամբողջ հոդվածի կարգավորումները եւ բժշկական օգնության տրամադրման սկզբունքները։ Ես առիթը օգտագործելով իհարկե կանդրադառնամ բարձրացված հարցերին եւ այն դիտարկմանը, որ գուցե պետական պատվերի տրամադրվող ծառայությունները այդքան գրավիչ չեն մասնավոր ընկերությունների համար, նման մտահոգություն բարձրացվեց, պիտի ամենևին փառատեմ նման մտահոգությունները եւ ասեմ, որ վերջին տարիներին արված փոփոխությունների արդյունքում պետական պատվերի պայմանագրերը, ծառայությունները մասնավոր ընկերությունների համար դարձել են շատ գրավիչ, որովհետև դրանք ուրեմն արտահայտում են այն այսպես գնային քաղաքականությունը, ելնում է իրական նաև շուկայական գներից եւ մենք տեսնում ենք տարեց տարի պետական պատվերի շրջանակների ընդլայնում եւ այս տարի էլ ուրեմն չհիշեցնեմ, որ մենք ունեցանք նաև աննախադեպ դիմելիություն պետական պատվերի շրջանակներում, սա խոսում է, որ ծրագրերը իրացվում են, սա խոսում է, որ քաղաքացիները ավելի ու ավելի օգտվում են իրենց իրավունքներից եւ այդ ծառայություններից եւ նորից վերադառնալով այս ծրագրին, պիտի ասեմ, որ տարվա սկզբից նախատեսված բյուջետային միջոցները տարվա ընթացքում 2-3 անգամ ավելացվեցին եւ մենք այս պահին էլ անարգել կերպով իրացնում ենք այս ծրագիրը։ Անդրադառնալով նաև պարոն Ղազարյանի հարցին բանակում պատվաստումների եւ ընդհանրապես COVID-19-ի կանխարգելման աշխատանքների կազմակերպման առումով պիտի այսպես նշեմ, որ COVID-ի տարածման հենց սկզբից մենք շատ սերտորեն համագործակցել ենք մեր գործընկերների հետ եւ իրականացրել ենք թե լաբորատոր հզորությունների ավելացում, թեստավորման աշխատանքները կազմակերպելու, թե նյութատեխնիկական բազայի ավելացում եւ ներկայումս էլ զինված ուժերը ապահոված են բոլոր տեսակի պատվաստանյութերով, անհրաժեշտ պարագաներով եւ համապատասխան վերապատրաստումներ են անցել եւ անարգել կերպով իրականացնում են ըստ սահմանված կարգի պատվաստումները, դրանք ինչպես գիտեք Հայաստանի Հանրապետության 18 տարին լրացած անձանց համար
հասանելի են եւ իրականացվում են անվճար հիմունքներով։ Ինչ վերաբերվում է այսպես պատվաստումների արդյունքում որոշակի կողմնակի ազդեցությունների մատնանշմանը, այո, ուրեմն որոշ քաղաքացիների մոտ ինդիվիդուալ կերպով լինում են թե ջերմության, թե թեթև մկանացավերի եւ այլն արտահայտումներ, ինչը լրիվ նորմալ երևույթ է եւ արտահայտում է, որ տվյալ պատվաստանյութերը աշխատում են, դրանք նաեւ արկա են լինում այլ պատվաստումների պարագայում։ Մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունում զինված ուժերը ապահովում են նաեւ այլ հիվանդությունների դեմ պատվաստանյութերով, մեր ազգային ծրագրով, դա թե տուլարեմիան է, թե գրիպն է, թե այլ մի շարք վարակիչ վտանգավոր հիվանդություններն են, եւ մենք տարիների ընթացքում այսպես ապահովում ենք, որ մեր զինված ուժերը զերծ լինեն վարակիչ հիվանդությունների տարածումից։ Ուստի որևէ այստեղ առանձնահատուկ տարբերություն կամ ինչ որ կարգավորման կարիք չկա եւ հստակ կերպով իրականացում են։ Թվականակի մասով առանձնացված չեմ կարող ասել, դա համապատասխան երաժշտություն է ըստ անհրաժեշտության կներկայացնի տվյալներ։ Շնորհակալություն։